Տիկին Ռոզալիա, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ես ձեզ եմ շնորհավորում այս մեծ հաղթանակի օրվակապակցությամբ։ Սա մեր ընդհանուր տոնն է, դա Աստված, որ մենք ապրենք անամպ երկրի տակ, որ մեր երեխաները, դուք ավելի ջահելները, միշտ լինեք լավ, առողջ, երջանիկ և կարողանաք հասնել այն բոլոր նպատակներին, որոնք ձեր առջև են դրված։ Հարգելի պարոն նախագահ, շատ շնորհակալ եմ տիկին Ռոզալիա, և եթե թույլ տաք, որպես նախագահ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների անունից անձամբ ձեզ շնորհավորել այս կարևորագույն օրվա արդիվ, մեծ հաղթանակի 75-ամյակի արդիվ, մաղթել ձեզ երկար տարիների ակտիվ աշխատանք, այս տոնը մեր բոլորի տոնն է և կարևոր է, որպեսզի մենք բոլորս հիշենք և հիշենք և դասեր քաղենք։ Հաղթանակի ամենակարևոր գրավականը եղել է միասնականությունը, և այդ դասը նաև մեզ համար, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, որ մեր բոլոր ապագա հաղթանակները կապված են մեր միասնականության հետ, որպես քաղաքացիներ, որպես հայեր Հայաստանում և Արցախում, և որպես հայեր Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Եվ եթե մենք միասնական լինենք, մեզ ոչ ոք չի հաղթի։ Շատ ճիշտ է։ Գիտեք, մենք պատերազմի ժամանակ երբեք չենք զգացել, որ մենք տարբեր ազգությունների ներկայացուցիչներ ենք, մենք մի ընտանիք ենք, և դրա համար մենք կարողացանք դուրս հանել թշնամուն, և ուզում եմ, որ մեր երիտասարդները շարունակեն այդ բարեկամական հարաբերությունները տարբեր ազգության մեջ, որ մենք կարողանանք մեր երկրում երիտասարդներին դաստիարակենք այնպես, որպեսզի նրանք զգան, որ նրանք են պատասխանատու ես երկրի համար, որ ապագան նրանցն է։ Մեր երիտասարդությունը այնքան լավն է, տաղանդավոր, հայրենասեր, որ ես կարծում եմ, որ իրենք մեր հույսերը անպայման կարդարացնեն։ Շատ գեղեցիկ խոսքեր են, և խոսքեր են, որոնց տակ ես ուրախությամբ ստորագրեմ, և խոսքերը ապագայի մասին, և միասնության, և երիտասարդության, այնպես որ թույլ տվեք նորից շնորհավորել ձեզ, ձեզ առողջություն մաղթել, մաղթել նաև այն ավյունը և երանդը, որ դուք ունեք, և որպեսզի դուք շարունակեք շատ տեղերում, եթե Հայաստանում եք կամ Հայաստանից դուրս, ներկայացնել մեր վետերաններին, և նաև մեր ազգային վերաբերմունքը բարեկամ մեր պետություններին և ժողովրդին։ Ուրախ էի ճիշտ ասած ժամանակ առաջ, երբ որ լսեցի, որ Մոսկվայի տունը մրցանակաբաշխություն էր հայտարարել Ռուսաստանի մայրաքաղաքի հետ կապված, և այդ մրցանակաբաշխության մեջ դուք հաղթել էիք, և ձեզ մաղթում եմ դաստիարակչական մեծ աշխատանք, որտեղ ձեր խոսքերը գալիս են ոչ թե որպես աբստրակտ գաղափար, այլ խոսքեր են, որոնցով դուք ապրել եք, խոսքեր են, որոնցով դուք շնչել եք, երբ որ դուք ինքներդ երիտասարդ եք եղել, խոսքեր են, որոնցով դուք, և մտքեր են, որոնցով դուք պայքարել եք պատերազմի ժամանակ և պատերազմից հետո, այսինքն այս խոսքերը մաքուր, ճիշտ և իրական խոսքեր են, և այդ խոսքերի կրողը դուք եք, ձեզ առողջություն, լավագույն մաղթանքներ, լավ լինեք։ Շատ շնորհակալ եմ, շատ հաջողություն։